Տեղեկացված ես, պաշտպանված ես ձևակերպում է գլխավոր կանոնի պես համացանցային տիրույթում ՅՈՒՆԻՍԵՖ-ի հայաստանյան գրասենյակը ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի Գյումրիի և Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնները և Sci-Hub Հայաստանը իրականացնում են կիբերանվտանգության ուսուցման ծրագիր մարզերի երիտասարդներին զինելու թվային գիտելիքներով։ Տավուշում առաջին տեղեկատվական հանդիպումը SOS մանկական գյուղում էր Իջևանի և գյուղերի դպրոցականների և երիտասարդների մասնակցությամբ։ Արդեն երկրորդ տարին ենք իրականացնում և առաջի փուլով ունեցել ենք մոտ 500 և ավելի մասնակից։ Դասընթացի հիմնական նպատակն էր, որ երիտասարդները սովորեն ժամանակակից աշխարհում ինչպես կարող է ճիշտ օգտվել համացանցից, ինչպես նաև զերծ մնալ զեղծարարներից։ Երկրորդ փուլի մեդիագրագիտության տեղեկատվական հանդիպմանը ներգրավված են 200 և ավելի աշակերտներ կամ երիտասարդներ։ Կիբերանվտանգության հիմունքների, ֆիշինգից պաշտպանվելու, կիբերհիգիենայի, թվային գրագիտության մասին են երկօրյա դասընթացները։ Ծրագրում ներգրավված աշակերտներին հնարավորություն է ընձեռվել արդեն իրենց ձեռք բերած փորձը ներկայացնել հասակակիցներին և ոչ միայն նրանց։ Շատ տարածված է ֆիշինգը, կիբերբուլինգը։ Ֆիշինգի զոհեր այսօր դառնում են բոլորը, մեծից մինչև փոքր։ Եվ դրանից պաշտպանվելու համար պետք է իմանան որոշ կանոններ։ Այսօր եկել ենք այստեղ, որ հնարավորինս բոլորին զերծ բերենք նման վտանգներից և օգնենք ավելի զգոն լինել։ Այգեհովիտ գյուղից Ելենան ուսանողուհի է, ապագա ծրագրավորող, անձնական փորձից գիտի համացանցային վտանգների մասին։ Այսպիսի տեղեկատվական դասընթացները անհրաժեշտ են և շատ օգտակար, ասում է։ Հարկ եմ համարում իմ գիտելիքները ամրապնդել այսպիսի դասընթացներին մասնակցելով։ Ինձ հետ էլ է այդպես դեպքեր եղել, իմ ընտանիքի հետ էլ, ու պետք է անընդհատ այս ոլորտում գիտելիքներ ձեռք բերել, որովհետև նույն կերպ էլ զերծարարներն էլ գիտելիքներ ունենում ու շարունակում են տարբեր ելքեր են փնտրում, որ մեզ խաբեն, այսպես ասած։ Տեղեկատվական հաջորդ հանդիպումը նախատեսվում է Դիլիջանում։ Իրինա Մկրտչյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։